Ձեր սիրելի բարեկամներ, եթերում նոյան տապան հեռուստատեսությունն է և դուք դիտում եք մեր միացումը ուղիղ Երևանից։ Այս հաղորդումը ուղիղ եթերում է, այդ նշանակում է Երևանի ժամանակով ժամը 10-ին և Լոս Անջելեսի ժամանակով ժամը 23-ին, 23-ից 24-ը, դուք կարող եք պաստորեն մեզ զանգահարել 818-967-5321 հեռախոսահամարով ԱՄՆ-ից, 060-35-11-31 հեռախոսահամարով Հայաստանից, ինչպես նաև դիտելով մեզ YouTube և Facebook սոցիալական ցանցերում, կարող եք այնտեղ թողել ձեր հարցերը, գրառումները, հետադարձ կապ ունենալ մեզ հետ։ Այսօր մենք խոսելու ենք վերջին օրերի ամենակարևոր իրադարձություններից մեկի մասին, ինչին և Հայաստանում, և Սփյուռքում մարդիկ անհամբերությամբ սպասում էին, տարբեր վերլուծություններ էին անում, տարբեր մեկնաբանություններ էին տալիս, խոսքը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպմանը, և անկեղծ ասած տարբեր մեկնաբանություններ, տարբեր մոտեցումներ էին հնչում այս ուրեմն սպասվող հանդիպման հետ կապված։ Փորձագետների մի մասի կարծիքով սա լուրջ մարտահրավեր էր Հայաստանին, մանավանդ որ իրոք կային այդպիսի ազդակներ, ինչպես գիտեք, ուրեմն հանդիպումից անմիջապես առաջ ուրեմն Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանի նկատմամբ Ռուսաստանը վերացրեց հետախուզումը, դա փորձագետների մի մասի կողմից ընդունվեց որպես ուրեմն ապտակ Հայաստանին, որովհետև Հայաստանը հետախուզում է և մարտի 1-ի ուրեմն դեպքերի հետ կապված հետախուզում և մեղադրանք է առաջարկում, իսկ Ռուսաստանի Դաշնությունը, որը մեր դաշնակիցն է, պաստորեն հանում է այդ հետախուզումը։ Եվ այդ իրավիճակի մեջ պաստորեն առաջանում է իրավիճակ, որ կարծես թե շատերը բավականին մեզ տագնապով էին հետևում այս ուրեմն իրադարձությանը, ինչպես է լինելու, ինչպես պիտի պահի իրան Նիկոլ Փաշինյանը, ինչպես կպահի իրան Պուտինը, արդյոք Ռուսաստանը կփորձի ճնշում գործադրել Հայաստանի վրա։ Եվ ուրեմն ես առաջարկում եմ այսօրվա մեր հաղորդումը, մենք նվիրել ենք հենց այս իրադարձության վերլուծությանը, մեր հյուրն է լինելու ուրեմն փորձագետ, քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը։ Եվ այսպես, պարոն Մարտիրոսյան, տեղի ունեցավ այդ երկար սպասված և շատերի մոտ տագնապ առաջացնող Պուտին Փաշինյան հանդիպումը։ Որն է ձեր առաջին տպավորությունը։ Առաջին տպավորությունը, որ տագնապների գոնե մեծագույն մասը չի իրականացել, փառք Աստծո, դատելով Փաշինյանի տրամադրությունից և դրանից հետո արված հայտարարություններից, հանդիպումը անցել է բավական լավ, բավական կառուցողական մթնոլորտում, իհարկե հասկացանք նաև, որ քննարկվել են նաև շատ և շատ խնդրահարույց հարցեր, որոնք ընդջիրներ էին առաջացրել հարաբերություններում։ Թե ինչպես են դրանք քննարկվել, ինչպիսի ընթացք է եղել, ինչպիսի եզրակացությունների են եկել, դա դեռևս պարզ չէ, կարծում եմ պարզ կլինի առաջիկայում ժամանակի ընթացքում, բայց ամեն դեպքում դատելով Փաշինյանի տրամադրությունից և հայտարարությունների ոճից, կարծում եմ, որ հիմնական խնդիրներով ձեռք են բերվել այսպես փող ըմբռնման գիծ է ընտրվել։ Ընդհանրապես հայ-ռուսական հարաբերությունները շատ այսպես զգայական են շատերի համար, և ես ենթադրում եմ, որ այդ զգայականությունը էլ ավելի է աճում, ելնելով այն աշխարհաքաղաքական իրողությունից, որ ԱՄՆ-ն և Ռուսաստանը հիմա փաստորեն շատ վատ հարաբերություններ ունեն։ Եվ հայ ժողովուրդն էլ ինքը լինելով սփռված ամբողջ աշխարհում, մենք ունենք փաստորեն
հայրենակիցներ թե Ռուսաստանում բավականին շատ, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում, թե մյուս երկրներում, ինչ որտեղ անհանգստություն են ապրում այս Հայաստանի կողմնորոշման հետ կապված, որովհետև վերջ ի վերջո գերտերությունները, եթե ոչ ուղղակի, բայց այնուամենայնիվ որոշակի պայմաններ են դնում Հայաստանի առաջ, ընտրելու, թե որ ճամբարում է ինքը հանդես գալիս այս գլոբալ հակամարտության իրավիճակում. Եվ այս իրավիճակի մեջ Հայաստանը ընտրում է մի երրորդ ճանապարհ, որը իմիջիայլոց պետք է ասել, որ գալիս է ոչ Նիկոլ Փաշինյանից, գալիս է ավելի վաղուց, կոմպլիմենտար քաղաքականության այսպես ճանապարհը, որով Հայաստանը փորձում է ուրեմն խուսանավել այս երկու գերտերությունների մեջ ինչ-որ ճանապարհով, իհարկե շատ ավելի շատ ընդգրկված լինելով ռուսական ազդեցության գոտում, քանի որ հարյուրավոր տարիներ Հայաստանը գտնվել է սկզբից ռուսական իմպերիայի ազդեցության տակ, հետո խորհրդային միության կազմում և այլն։ Արդյոք այս իրավիճակը, երբ որ աշխարը Հայաստանին սկսում է նայել սև ու սպիտակի այս բաների մեջ կամ կամի մեջ, արհեստական լարվածություն չի ստեղծում նաև ներքաղաքական կյանքում Հայաստան։ Շատ լավ հարց եք տալիս եւ իմիջիայլոց ասեմ, որ շատ լավ ակնարկարեցիք, ես ուզում եմ մի փոքր ավելի դա բացել։ Այո, սա Փաշինյանի ժամանակներով չի պայմանավորված եւ անգամ Փաշինյանով, սա գալիս է դեռևս տրթած երրորդ մեծ թագավորի ժամանակներից, դեռևս քրիստոնեության ընդունման օրերից եւ դրանից առաջ։ Հայաստանը միշտ փորձել է խուսանավել երկու խոշոր բևեռների միջև աշխարհակաղակական եւ հիմա էլ այդ խնդիրը Հայաստանը իրականացնում է։ Սա Հայաստանի վերապրման մեխանիզմն է, որը դարերով եւ արդեն հազարամյակներ շարունակ անընդհատ աշխատում է։ Հիմա պետք է հասկանանք, որ խորթային շրջանում բնականաբար կար որոշակի շեղում, այդպիսի շեղում եղել է պատմության ընթացքում բազմիցս, Հայաստանը ուղղակի ընդգրկվել էր խորթային միության կազմում, բայց դրանից հետո տեղի ունեցավ մեկ այլ տիպի շեղում, որը հարանման շեղում էր, այսինքն Հայաստանը ուղղակիորեն հրաժարվեց արժանապատվությունից երրորդ հանրապետության առաջին այսպես 27 տարիների ընթացքում կամ 30 տարիների ընթացքում եւ հստակ այսպես անդեմության գիծորդ է գրեց, որտեղ բալանսը խախտվում էր։ Իհարկե, այո, եկավ հրապարակ այն եզրույթը, որը դուք օգտագործեցիք, կոմպլեմենտարիզմ, որը Վարդան Օսկանյանի գյուտն էր, իհարկե բառը կար, բայց կիրառել այդ կոնտեքստում դա Օսկանյանիզմ էր, կարծում եմ, որ հենց այդ պատճառով էլ չարժե օգտագործել բառը։ Ուղղակի պետք է հասկանալ, որ սա բալանսավորման մի ակտ է, բալանսավորման քաղաքականություն է։ Հիմա Փաշինյանը բռնել է առաջին տպավորությամբ շատ կարևոր, շատ ճիշտ ճանապարհ, չկորցնելու դաշնակիցներին, բայց եւ չձեռքբերելու այսպես տերեր կամ հակառակորդներ, եւ փորձում է Ռուսաստանի հետ հարաբերությունները շատ բարձր մակարդակի պահելով դրանց հաղորդել բովանդակային էություն, ոչ թե այն վասալական էությունը, որը կար, երբ ամեն ինչ Հայաստանից ակնկալվում էր, Հայաստանը ամեն ինչ տալիս էր եւ արդեն տվել էր, իրեն ոչինչ չէր մնացել, բայց դիմացը ոչինչ չէր ստանում Հայաստանը։ Եւ կրկին ասեմ, որ այստեղ պետք չէ մեղադրել Ռուսաստանին, որովհետեւ եթե Հայաստանում կար իշխանություն, որը պատրաստ էր ամեն ինչ ուղղակի անվճար տալու, միայն թե ինքը մնա իշխանություն, ինչու պետք է Ռուսաստանը դրանից հրաժարվեր, կամ ինչու պետք է Ռուսաստանը այլ բան պահանջեր, վերջի վերջո Հայաստանի արժանապատվությամբ այլ պետությունները չէ, որ պետք է շահագրգռված լինեն, առաջին հերթին պետք է Հայաստանը լինի։ Հիմա Փաշինյանը բերում է դա բալանսի, այսինքն մցնում է նորմալ հուն։ Այո, որոշակի անսովորության զգացում այս նոր իրավիճակին կա աշխարհում, ոչ միայն Ռուսաստանում, այլև այլ երկրներում նույնպես, եւ տեսանք, որ շատ հետաքրքիր հայտարարություն արեց Մոսկվայում Փաշինյանը գործարարների հետ հանդիպելիս, ասաց, որ իմիջիայլոց ասաց, բայց սա շատ կարեւոր բան է, ասաց, որ արվել է օրինակ ներդրումային մի առաջարկ, ինվեստիցիոն մի խոշոր առաջարկ, որից ինքը կտրականապես հրաժարվել է, որովհետեւ գտել է, որ պայմանները նվաստացուցիչ են Հայաստանի համար։ Սա առաջին անգամն է այսպիսի բան, որովհետև ես ինքս շատ լավ գիտեմ դեպքեր, երբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախկինում, նախկին կառավարությունները, մասնավորապես դրանցից մեկը, ընդունել է
շատ նվաստացուցիչ պայմաններով անընդունելի առաջարկներ միայն նրա համար, որովհետև ունեցել են շահեր, կամ ուղղակիորեն որովհետև չեն ուզեցել առավել բարդ վիճակների մեջ մտնել, հեշտ է եղել վերցնել եւ լռել։ Դուք նկատի ունեք գույք պարտքերի մասին։ Ոչ, դրա մասին չեմ խոսում, շատ ավելի փոքր մասշտաբի, բայց դարձյալ կարևոր ծրագրերից մեկի։ Հիմա չեմ ուզում կենտրոնանալ դրա վրա, խնդիրը նրանում է, որ մարդը հիմա մերժել է մի ծրագիր, որը գտել է, որ Հայաստանի համար նվաստացուցիչ պայմաններով է առաջադրվում։ Այսինքն արդեն պետությունը սկսում է ստանալ պետության դեմք։ Եվ այստեղ ես չեմ կարծում, որ պետք է սա դիտարկել անձի պաշտամունքի տեսանկյունից եւ փառաբանել։ Ես կարծում եմ, որ սա պետության արժանապատիվ առաջնորդին եւ արժանապատիվ պետությանը վայել քաղաքականություն է։ Ես ուզում եմ տեսնել սա առավել լայն կոնտեքստում եւ համարել, որ Հայաստանն է, որ մեջքն ուղում է եւ որ այլևս անձերը ստեղծվում է մի ինստիտուտ, մի տրադիցիա, որի համաձայն այդպես այլևս կլինի։ Գոնե երկար ժամանակ հուսանք, եւ ոչ թե դա կախված է լինելու անձերից, ասենք այսօր Փաշինյանն է, վաղը լինի Պողոսյանը կամ Սիմոնյանը, ուրեմն դարձյալ վերադարձել լինելու նախկինին։ Ոչ, ես ուզում եմ հուսալ, որ հիմա նոր դասական հին, այսպես կոչված նոր հին քաղաքականության հիմք է դրվում դարձյալ, եւ սա շատ կարեւոր հանգամանք է։ Շատ լավ, մենք հիմա պետք է դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Նույան տապանը եւ մենք ուղիղ եթերում զրուցում ենք քաղաքացիության դոկտոր Հայկ Մարտիրոսյանի հետ։ Ուղիղ եթերում դուք կարող եք մեզ զանգահարել 818-967-5321 հեռախոսահամարով ԱՄՆ-ից, 060-3515-1131 հեռախոսահամարով Հայաստանից։ Դուք կարող եք ձեր հարցերը թողնել մեր Facebook-յան էջում, YouTube-յան էջում, քանի որ մեր հեռարձակումը զուգահեռ ընթանում է նաեւ այնտեղ։ Ասեմ նաև, որ եթե ինչ-որ պատճառով դուք մեր հաղորդումը դիտում եք օֆլայն ռեժիմով, այսինքն հաղորդումից ռեալ այս ժամանակից դուրս, եւ կամ ինչ-որ պատճառով չեք կարողանում մեզ միանալ հեռախոսով, դուք կարող եք հաղորդումից հետո եւս նշված հեռախոսահամարներով զանգահարել եւ ձեր հաղորդագրությունը թողել մեզ մոտ։ Մենք ամեն շաբաթ այդ հաղորդագրությունների հիման վրա պատրաստում ենք հատուկ հաղորդում հետադարձ կապ եւ հեռարձակում ենք եթերում առանց խմբագրության, այնպես որ ձեր կարծիքը, տեսակետը լսելի կլինի ամբողջ աշխարհին։ Եվ այսպես, պարոն Մարտիրոսյան, մենք խոսում ենք շատ զգայական մի թեմայի շուրջը, Հայաստան-Ռուսաստան փոխհարաբերությունների դրանց զարգացման հեռանկարի մասին։ Արդյոք դուք ճիշտ չեք համարում, որ Հայաստանի ներսում ինչ որտեղ արհեստականորեն է Հայաստանը բաժանվում արևմտամետ եւ ռուսամետ, ուրեմն ճամբարների, եւ դա բավականին լուրջ պարակտում է մտցնում թե Հայաստանի ներսում, թե Սփյուռքում։ Դարձյալ շատ լավ հարց է, իհարկե, եւ սա նոր չէ։ Սա տեղի է ունենում դեռևս Տեր Պետրոսյանի ժամանակներից սկսած, ուժեղացել է Քոչարյանի ժամանակ եւ գագաթնակետին է հասել Սերժ Սարգսյանի օրոք։ Հիմա Փաշինյանի օրոք նախկին ռեժիմների ներկայացուցիչները փորձում են դա սրել եւ դրա վրա դիվիդենդներ ստանալ, որովհետեւ իրենք այսպես գտնում են, որ Հայաստանի հարաբերությունների, ներկա Հայաստանի հարաբերությունների վատացումը Ռուսաստանի հետ ձեռնտու է իրենց, որովհետեւ եթե իրենք վասալ են եղել, ապա ըստ իրենց ակնհայտորեն Ռուսաստանը պետք է որ նախընտրի իրենց։ Բայց Փաշինյանը դրան շատ լավ պատասխան տվեց, ասաց, որ թող որևէ մեկը չմոնոպոլիզացնի Ռուսաստանի բարեկամ լինելու հանգամանքը, Ռուսաստանի բարեկամը հայ ժողովրդն է եւ Հայաստանն է, եւ դա փաստ է։ Հիմա պրոյերի եւ կոների, այսինքն այս ինչ-որ բևեռամետների կամ ինչ-որ հակաբևեռների բաժանումը ես համարում եմ այսպես բավական ստրկամտական եւ անարժանապատիվ դիրքորոշման արդյունք։ Դուք պատկերացնում եք, ասենք Ավստրիայում ասեն, մենք ասիա մետ ենք, թե ամերիկա մետ ենք, թե ավստրալա մետ ենք, այսինքն կամ ենթադրենք Շվեյցարիայում կամ անգամ Բուլղարիայում, չկա այդպիսի հարց, կամ պետություններ, որոնք ունեն լավ հարաբերություններ տարբեր բևեռների հետ կամ բոլոր բևեռների հետ։ Հայաստանի աշխարհագրական դիրքը
մշակութային վիճակը եւ քաղաքական պատմությունը, որը վերաբերում է նաեւ բնականաբար հայ ժողովրդին, ենթադրում է, որ Հայաստանը պարտավոր է լավ հարաբերություններ ունենալ բոլոր հիմնական բևեռների հետ, որը իհարկե չի վերաբերում Հայաստանի թշնամիներին։ Հայաստանը ունի թշնամիներ, ցավոք սրտի, կամ պետություններ, որոնք թշնամիներ չունեն։ Հայաստանը ունի։ Եվ այս հարցում պետք է նույնպես հստակ լինել, որովհետև Հայաստանում կան ուժեր, որոնք անգամ խոսում են, որ թշնամիների հետ պետք է լավ լինել, առանց հասկանալու, որ թշնամիների հետ հարաբերությունները Հայաստանի ընտրության խնդիրը չէ։ Թշնամիներն են ընտրել վատ լինել Հայաստանի հետ եւ Հայաստանը ոչնչացնելու ծրագիր ունենալ։ Բայց մյուս պետությունները չունեն այդպիսի օրակարգ։ Եվ հետևաբար, եթե դու նորմալ արժանապատիվ անկախ պետություն ես, սուվերեն պետություն ես, ուղղակի անհասկանալի է կողմ եւ հակա բևեռների բաժանելը կամ այդպիսի կողմնորոշումներ ունենալը։ Կրկնեմ, պետք է ունենալ շատ լավ հարաբերություններ։ Ունես դաշնակիցներ, դաշնակիցների հետ պետք է ունենաս նույնպես շատ լավ հարաբերություններ, բայց Փաշինյանը ճիշտ է ասում եւ ասում է այն, ինչ շատ վաղուց ենք ասել, հասարակության առողջ խավերը վաղուց են ասել, պետք է դա լինի նաև երկկողմանի փողոց, չի կարող լինել միակողմանի փողոց։ Հետևաբար, երբ Հայաստանը ունի թշնամիներ, Հայաստանը ակնկալում է իր դաշնակիցներից աջակցություն այս հարցում։ Եվ կարծում եմ, որ այստեղ այնպիսի վնասներ են հասցվել Հայաստանի նախկին իշխանությունների կողմից այս հարաբերություններին, որ աջակցության պահն անգամ դարձել է երկրորդական, որովհետև մարդիկ մտածել են, որ եթե այսպիսին է հարաբերությունները, ապա մենք ինչ ունենք անելու, եւ լրիվ օբյեկտիվորեն կարելի է դա հասկանալ։ Հիմա Փաշինյանը եկել է եւ փորձում է ուղղել իրավիճակը։ Եվ կրկին ասեմ, հսա նոր Հայաստանն է փորձում ուղղել իրավիճակը, որովհետև ես հուսով եմ, եթե Փաշինյանը ինչ որ մի պահի հեռանա պաշտոնից, ապա նրան հաջորդողը նույնպես պետք է որ այսպես անի։ Հակառակ պարագայում կունենանք լուրջ ռեգրես։ Սա է շատ կարևոր հանգամանք, որը պետք է հստակ հասկանալ։ Այո, այսպես ավարտելով թեման ասեմ, որ ուղակի հանցագործություն է բաժանել հասարակությունը կամ երկիրը փորձել անպայմանորեն տեղավորել ինչ որ մի ճամբարում։ Պրո այսինչ, հակա այսինչ։ Ինչն է խանգարում բոլորի հետ ունենալ լավ նորմալ հարաբերություններ, չէ՞ որ Հայաստանը չունի կիսելու որևէ բան, որևէ գերտերության կամ որևէ բևեռի հետ։ Եվ ավելացնեմ նաև, որ ժողովրդի տրամադրությունները, հենց փաստորեն հասարակ մարդկանց տրամադրությունները, վերաբերմունքը եւ դեպի այդ պետությունները եւ դեպի նրանց մշակութային ժառանգությունը ընդհանրապես բավական հավասարակ շրջված եւ դրական են։ Այս իմաստով քաղաքական գործիչների այս սրումը էլ ավելի արհեստական է դարձնում այդ իրավիճակի, ինչի մասին խոսում ենք։ Ես ուզում եմ թեման փոխել։ Մեր Facebook-յան օգտատերերից Վիկա Անտոնյանը խնդրում է, որ դուք անդրադառնաք, ուրեմն, գործարարների հանդիպման ժամանակ Ռուբեն Վարդանյանի այդ երկխոսության խնդրին, որքանով է այդ պահվածքը ուրեմն ընդունելի, կամ ընդհանրապես ինչ խնդիրներ կան հայ գործարարների, սփյուռքի հայ գործարարների եւ Հայաստանի իշխանությունների միջեւ։ Պետք է որ տրամաբանորին հիմա որևէ խնդիրներ չլինեն, որովհետեւ խնդիրներ կային առաջ էին մասնաբաժին մտնում, պետության ներկայացուցիչները, առանձին պաշտոնյաներ կամ համակարգը առաջ էին ստեղծվում, կոռուպցիոն սխեմաներ, առաջ էր ամեն ինչ խոչընդոտում։ Հիմա թվում է պետք է որ խնդիրներ չլինեն։ Բայց ստացվում է այնպես, որ ցավոք սրտի այնպես չէ, որ ներկա իրավիճակը որոշ առումներով ամբողջությամբ ձեռնտու է ամենատարբեր գործարանների, որովհետև մարդիկ, որոնք ներգրավվածություն են ունեցել Հայաստանի տնտեսական դաշտում այս կամ այն բնագավառում նախկին ռեժիմի օրոք, որոշակի իրենց բիզնեսը սկսել են կամ բիզնեսները կառուցել են այլ խաղի կանոններով, օբյեկտիվ պատճառներով, իրենք չեն եղել որոշողը, իրենց պարտադրվել է որոշակի արտոնություններ, որոշակի արտոնություններ կամ ոչ արտոնություններ կամ ինչ որ պայմանավորվածություններ, որոնք ստիպված էին ունենալ, եւ դրա վրա կառուցվել է մի այսպես կառույց, շենք, որը հիմա պարզվում է, որ նոր կանոններին չի համապատասխանում, եւ շենքը քանդելու կամ վերաձևելու կամ ամրացնելու խնդիր կա եւ որոշ դիսկոմֆորտ է առաջանում։ Կարելի է այս վեճը, բանավեճը կամ տհաճ խոսակցությունը
հրապարակային վերլուծել այս տեսանկյունից, դիտարկել այս տեսանկյունից, բայց կարելի է եւ դիտարկել այլ տեսանկյունից։ Չգիտեմ, անկեղծ ասած, կամ կռահում եմ, բայց չեմ ուզում դրա մասին հիմա սպեկուլյացիաներ անել, թե ինչով կարող էր պայմանավորված լինել այդ վեճը։ Ամեն պարագայում կարծում եմ, որ դա կարելի էր անել մասնավոր մակարդակում, որովհետեւ մասնավոր հանդիպումներ են եղել։ Կարծում եմ, որ շատ կարևոր է հայերեն խոսքը, որովհետև հայ գործարարների հետ հավաքին կապ չունի Ռուսաստանում է թե Ինդոնեզիայում, կարծում եմ բոլորը պետք է հայերեն խոսեն։ Մանավանդ Հայաստանի պետության ղեկավարն է հանդիպում։ Մյուս կողմից կարծում եմ, որ հնչեցին պատասխաններ, որոնք բավական հետաքրքիր պատասխաններ էին, եւ վստահ եմ, որ վեճը կհարթվի, որովհետև տեսեք, ամեն դեպքում Ռուբեն Վարդանյանը սովորական, այսպես գումար ունեցող սովորական գործարար չէ։ Ռուբեն Վարդանյանը այնուամենայնիվ Հայաստանի ճակատագրով մտահոգ մարդ է, որն ունի իր մոտեցումները, որն ունի իր կապերը, որն ունի իր դիրքորոշումները, որոնք ոչ միշտ է, որ միանշանակ են ընկալվում, որն ունի իր ծրագիրը, որը նույնպես Ավրորա մրցանակաբաշխությունը, որը նույնպես ոչ միշտ է միանշանակ ընկալվում, բայց ամեն պարագայում պետք է մի փաստ արձանագրել, որ որոշակի գործ արվում է Հայաստանում։ Իհարկե կան նաև կնճիռներ, կան նաև բավական հարցականներ, որոնց կարծում եմ, որ պետք է պատասխաններ տրվեն եւ հնչեցվեն։ Ամեն պարագայում շատ դրական էր, որ Փաշինյանի պատասխանը ագրեսիվ չէր, շատ հավասարակշռված եւ զուսպ էր, եւ կարծում եմ, որ դա բխում է հենց այն հանգամանքներից, որոնք ես հենց հիմա նշեցի։ Կարծում եմ, որ սա նաեւ լավ օրինակ է մյուս գործարարների համար, որպիսի հասկանան, թե ինչպես պետք է ընդհանրապես հարմարվել Հայաստանի նոր իրականությանը եւ իրենք ինչպիսի դաշտում են գործելու։ Շարունակելով գործարարների թեման, ես ուզում եմ մի փոքր այսպես շեղվենք բուն նյութից եւ փորձենք քննարկել մի հարց, ներդրումների հետ կապված հարցը։ Բոլոր ժամանակներում, բոլոր վարչապետների եւ իշխանությունների օրակ այսպես խրախուսվել է արտասահմանյան ներդրումների մուտքը, համարելով դա Հայաստանի ուրեմն զարգացման երևի հնարավոր ծրագրերից մեկը։ Ես չեմ ուզում շատ խորանալ տնտեսագիտական մասում, բայց պետք է ասեմ, օրինակ առաջին երկրորդ նախագահի այդ անցման ժամանակաշրջանում, ասենք օրինակ, վաճառվեց կոնյակի գործարանը, որը ոչ Հայաստանի բրենդային նշանակություն ունեցող ուրեմն այսպես ապրանքներից մեկն էր, ելի ուրեմն ներդրումային պատճառներով վաճառվել են բավականին լուրջ Հայաստանի համար կարևոր նշանակություն ունեցող տարբեր օբյեկտներ եւ այլն։ Բայց մեծ հաշվով եթե վերլուծում ես, ինչ բան է այդ ներդրումը, երբ որ մի ուրեմն այսպես շատ հարուստ քերի կամ քերների խումբ գալիս է եւ գնում է Հայաստանում ուրեմն բավականին վատ վիճակում եւ հետեւաբար ցածր արժեք ունեցող ուրեմն ինչ որ կառուցվածքներ, փող է ներդրում այդտեղ եւ հետո սկսում է գումար աշխատել եւ հետո այդ գումարը սկսում է դուրս գալ Հայաստանից։ Այս իրավիճակի մեջ ես Հայաստանը ստերեոտիպին շահում եմ միայն այն, որ այդ մարդիկ ուրեմն իրենց բիզնեսը անելուց ուրեմն հարկեր են վճարում, եւ եթե ուրեմն այդ մարդիկ խիղճները կորցրած չեն, ինչպես ասենք, առաջ այդ հարկերը կարող են, սովորաբար խոշոր բիզնեսը խղճով չի առաջնացնում, հա, բայց սովորաբար այդպես էլ չի լինում, այսինքն Հայաստանին ինչ-որ պատարիկներ են հասնում։ Հիմա երբ խոսում ենք ներդրումների մասին մյուս կողմից եւ խոսում ենք ազգային կապիտալի մասին, մենք նկատի ունենք, որ այդ մարդիկ, որոնք ներդրումներ են կատարելու Հայաստանում, այդ շահույթները գետերի նման չեն հոսելու Հայաստանի տարածքից դուրս դեպի ինչ-որ դրպաններ, այլ մնալու են Հայաստանում, շարունակելու են զարգացնել տնտեսությունը եւ այլն։ Գուցե այստեղ մի քիչ զգայական մոտեցում կա այս խնդրի շուրջը, բայց այնուամենայնիվ չեք գտնում, որ որոշակի տարբերություն պետք է դնել հայ ազգային կապիտալի ներդրումների եւ միջազգային ներդրումների մեջ։
գուցե դա ինչ որ ձևով կաննակարգել ինչ որ մեխանիզմներով, եթե կան նման մեխանիզմներ, իհարկե օրենքի սահմաններում եւ արդարացի։ Քանի որ Հայաստանում ավանդաբար վերջին հատկապես 15-20 տարիների ընթացքում ձևավորվել է տրաֆարետային մտածողություն, որը շատ սահմանափակ մտածողություն է որոշակի շերտերի մոտ մարդկանց, այսինքն շատերը, ես չեմ ուզում սա տարածել բոլորի վրա, բայց շատերը մտածում են, որ օ, միջազգային փորձը սա է եւ սա որևէ կերպ եւ վերցում են միջազգային փորձի ինչ որ մի հատված չի կարող այլ բան լինել, հասկանում եք։ Այդ պատճառով այո, ձեր ասած տարբերակները երբևէ չեն քննարկվել, բայց հետաքրքիր տարբերակ է եւ կիրառելի տարբերակ է կապիտալի ծակմամբ դիֆերենցացնելը։ Բայց մյուս կողմից կա արաբական պարսից ծոցի երկրների, եւ ընդգծում եմ պարսի ծոցի երկրների, արաբական երկրների օրինակը, որոնց մեծ մասում կամ գերակշիռ մասում բիզնես սկսելու համար ընդհանրապես պետք է ունենալ հաճախ դեպքերի մեծամասնությունում 50% տեղացի բաժնետեր, եւ դրսի բիզնեսները գալով այդ երկրներ ուղակի հաճախ վերցնում են սովորական քաղաքացիների որպես բիզնեսի բաժնետեր, որովհետև օրենքը դա է պահանջում։ Ինչու է օրենքը դա պահանջում, որպեսզի եկամուտների մի մասը մնա տվյալ երկրում, որպեսզի քաղաքացիները ավելի լավ ապրեն եւ տեղական տնտեսությունը նույնպես զարգանա եւ չհենվեն միայն հարկերի վրա։ Մենք ունենք Հայաստանի հանքերի օրինակը, որտեղ բաղական ստվերային սխեմաներով ակնհայտորեն ամենատարբեր գործարքներ են եղել եւ ամենատարբեր կառավարումներ, եւ ընդերքը անխնաշահագործվում է, բնությանը հասում է անդառնալի վնաս, որը տասնյակ հազարավոր տարիներով վերականգնել հնարավոր չի լինելու, եւ փոխարենը բյուջեն մուծվում ըստ էության շատ փոքր գումարներ, եւ սա մի օրինակ է ուղղակի, և անպայման չէ, որ դնեն, ասենք, ծոցի երկրների պես էսպիսի մի համակարգ, երբ պետք է անպայման տեղացի բաժնետեր ունենալ, բայց կարելի է մտածել մեխանիզմների մասին, և սա շատ լուրջ աշխատանք է, որպեսզի կապիտալի արտահոսքը քիչ լինի, որովհետև շատ դժվար է վերահսկել դրսի կապիտալը, որը գալիս է եւ բիզնես է անում, դու չես կարող իրեն ասել ամբողջ գումարը պիտի պահես Հայաստանում, դա հնարավոր չէ, մարդը գալիս է այստեղ բիզնես անելու, որպեսզի տանի։ Մյուս կողմից, ես կարծում եմ շատ ավելի կարևոր խնդիր կա, որի վրա պետք է ուշադրություն դարձնել։ Պետք չէ ֆիքսվել 100%-ով ներդրումների վրա։ Ներդրումները Հայաստանում այսպես կուրքի մակարդակի են հասցվել, բայց պետք է կենտրոնանալ տեղական արդյունաբերության վրա։ Իսկ ինչ ենք մենք արդյունաբերում իրականում? Ոչինչ։ Ինչ ենք մենք արտադրում իրականում? Ոչինչ։ Սնունդ, սնունդը դա լուրջ, այսինքն պետության համար, պետական մասշտաբներով դա լուրջ արդյունաբերություն չէ, եթե ասենք բանանային հանրապետություն չես եւ բանան չես արտահանում, կամ եթե սուրճը քո տնտեսության հիմնական ճյուղերից մեկը չէ, այսինքն պետք է մտածել, թե ինչ կարելի է անել։ Հիմա շատ հաճախ խոսում են այն մասին, որ Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաներն են առաջնահերթություն եւ այլն եւ այլն, բայց այս հարցում նույնպես մենք դառնում ենք արդեն ոչ մրցունակ, եւ սրա մասին չեն խոսում, որովհետեւ Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի աշխատողների, մասնագետների պահանջները գումարային եւ աշխատավարձերը արդեն բավական բարձր են, եւ հետեւաբար Հայաստանը այս առումով անգամ զիջում է շուկան ուղակի մոնոպոլիզացնող Հնդկաստանին։ Պետք է մտածել, թե ինչպես անել, որպեսզի այս իրավիճակները շտկվեն։ Տեղեկատվական ոլորտի հետ կարող եմ մի այսպիսի լրացում անել, նաև ոչ միայն ուրեմն աշխատավարձերի խնդիրն է, խնդիրն այն է, որ տեղեկատվական տեխնոլոգիայի ոլորտում, եթե Հայաստանի Հանրապետության ընկերությունները իրենք լինեին այսպես առաջատար ընկերություններ, այսինքն իրենք լինեին ինչ-որ շուկայում ապրանք կամ ասենք ծառայություն հանող ընկերություններ, դա էլի մի բան կլիներ, բայց իրականության մեջ Հայաստանի տեղեկատվական ոլորտը չնչին բացառություններով ինքը փաստորեն սպասարկում է տարբեր միջազգային կամ տարբեր երկրների տեղեկատվական տեխնոլոգիաների խոշոր ընկերությունների ինչ-որ ստորաբաժանումներ, այսինքն գուցե այդ մարդիկ բարձր աշխատավարձ են ստանում, բայց վերջ ի վերջո դա որպես արտադրանք Հայաստանի բրենդը չի։ Իհարկե, իհարկե, մենք գիտենք, որ Skype-ը օրինակ ստեղծվել է Էստոնիայում, եւ հետո իհարկե վաճառվեց Microsoft-ին եւ այլն, բայց դրանից Էստոնիան բավական շահեց։
Եվ տեսանք, որ Էստոնիան ամբողջությամբ տեղեկատվական տեխնոլոգիաների այսպես համաշխարհային կենտրոն է ըստ էության, որովհետև ամբողջ տնտեսությունը թվայնացված է, ամբողջ տնտեսությունը եւ ամբողջ ինֆրակառույցը երկրի թվայնացված է։ Այո, պետք չի ուղղակի խոսել եւ հավատացնել եւ հավատալ, որ մենք ունենք փայլուն ուղեղներ եւ դա բավարար է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, այսինքն պետք է երկիրը սկսի արտադրանք տալ։ Որն է Հայաստանի բրենդը։ Հայաստանի բրենդը նուրը չէ, Հայաստանի բրենդը ջերմուկը չէ, ծիրանը չէ։ Որն է Հայաստանի բրենդը, ինչ է արտադրում Հայաստանը։ Հայաստանը իրականում ոչինչ չի արտադրում։ Այո, Հայաստանը արտահանում է ուղեղներ, արտահանում է մարդիկ, արտահանում է ներուժ, բայց որևէ բան չի արտադրում։ Եվ պետք է հասկանալ տարբերությունը արտադրելու եւ արտահանման միջեւ։ Շատ լավ, մենք կրկին եւս մեկ անգամ դուրս են գալիս գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Նոյան Տապանը, մենք ուղիղ եթերում զրուցում ենք քաղաքացիական դոկտոր Հայկ Մարտիրոսյանի հետ։ Մեզ կարելի է զանգահարել 8189765321 հեռախոսահամարով ԱՄՆ-ից և 060-3531-31 հեռախոսահամարով Երևանից։ Եկեք սկսենք հեռախոսազանգերի ընդունումից։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Լսում ենք։ Շատ հաճելի է ձեր հաղորդում լսել։ Ես մի հարց ունեմ։ Եթե մեր պաշտպանության նախարարը 2002 թվականին եղել է Հայաստանի պաշտպանության նախարար, իսկ ոնց է, որ ինքը հետո Ռուսաստանի քաղաքացիություն է ունեցել։ Խոսքը երևի բանի մասին է, Միքայել Հարությունյանի մասին։ Շնորհակալություն արդյոք։ Փորձեմ փոքր ճշգրտում անել։ Ըստ պաշտոնական տվյալների այսօրվա, որին մենք տիրապետում ենք, Միքայել Հարությունյանը ՌԴ քաղաքացի 2002 թվականից եղել է պաշտպանության նախարար 2008 թվականի հայտնի մարտի 1-ի դեպքերի ժամանակ։ Չգիտեմ ինչպես է, որ այդպես է։ Չգիտենք անգամ, թե ունեցել է այդ ժամանակ Հայաստանի քաղաքացիություն, թե ոչ, թերևս երկ քաղաքացի է եղել։ Իսկ ճշգրտվեց, որ հիմա քաղաքացի է, կարծեմ դա էլ ճշգրտվեց։ Չէ, հիմա Ռուսաստանի քաղաքացի է, բայց արդյոք Հայաստանի քաղաքացի է, թե ոչ, չգիտեմ, կարծում եմ, որ կունենա հայկական անձնագիր, որովհետև երկար տարիներ ապրել, աշխատել է Հայաստանում, ինչու՞ չպետք է ունենար Հայաստանի քաղաքացիություն, կարող է եւ չունենար տեսականորեն, բայց քանի որ փաստերի չենք տիրապետում, չարժե սրա մասին այսպես սպեկուլյացիաներ անել։ Հիմա ես կարծում եմ, որ այստեղ կա երկու կարևոր հանգամանք։ Եթե իշխանությունները նախկին ընդունում էին մի սահմանադրություն, որտեղ երկխաղաքացիները չէին կարող բարձր պետական պաշտոններ զբաղեցնել, ապա այդ տրամաբանության մեջ մինչև այդ սահմանադրության ընդունումը կամ սահմանադրական փոփոխությունների ընդունումը եղած ժամկետում էլ պետք է, որ իրենք դա թույլ տված չլինեին։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ այո, այստեղ խնդիր կա, որովհետև Ռուսաստանը ըստ իր սահմանադրության իր քաղաքացի այլ երկրներում մեղադրյալի կարգավիճակով կամ փնտրվող որոնվող քաղաքացիներին չի հանձնում, չի արտահանձնում, եւ դա բական արժանապատիվ բան է, որը յուրաքանչյուր պետության համար, օրինակ Հայաստանը այդպիսի դրույթ չունի, եւ Հայաստանը արտահանձնում է, շատ պետություններ արտահանձնում են սեփական քաղաքացիներին, Ռուսաստանը չի հանձնում։ Ես կարծում եմ, որ նոր սահմանադրության մեջ սա պետք է նախ կետ դարձվի, իմիջայլոց ասեմ, որ Հայաստանի քաղաքացիները չեն արտահանձնվում։ Երկրորդ, ընդհանրապես Միքայել Հարությունյանը դեպքը թողնենք մի կողմ, դրան ես անդրադարձա, ես կարծում եմ, որ Հայաստանի պես հսկայական սփյուռք ունեցող երկիրը իրավունք չունի արգելել երկխաղաքացիներին զբաղեցնել ամենատարբեր պետական պաշտոններ, որովհետև ոչ թե, տեսեք, ինչպիսին է մտածողությունը հետևյալն է տրամաբանությունը, կարող է լինել այլ պետության գործակալ կամ այլ պետության շահերին ծառայող։ Հիմա թող կլինեն նման մարդիկ, կլինեն եւ մարդիկ, որոնք այդպես չեն լինի, այսինքն նկատի ունեմ հատուկ ծառայությունների աշխատող լինելու համար, բոլորովին պարտադիր չէ, որ լինես տվյալ երկրի քաղաքացի։ Մարդը կարող է լինել Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ լինել այլ պետության գործակալ։ Եվ այդպիսի բազում մարդիկ վստահ են, որ Հայաստանում եղել են նախկինում, թերևս գուցե եւ հիմա էլ կան։
Հիմա, այսինքն այս տրամաբանությունը սա Սերժ Սարգսյանական տրամաբանություն էր եւ արվեց սա, որպիսի պետական պաշտոններին մոտ թույլ տրվեն միայն այն մարդիկ, որոնք Հայաստանով են կաշկանդված, իրենով են կաշկանդված եւ ինքը ունի բացարձակ վերահսկողություն այս մարդկանց նկատմամբ։ Պետք է լինի այնպես, որ պետության ղեկավարությունը ինքը որոշի այս առանձին անհատին թույլ տա դառնալ պաշտոնյա թե ոչ։ Ընտրողը ինքը որոշի թույլ տա այս առանձին անհատին դառնալ պաշտոնյա թե ոչ, որովհետեւ տեսեք, Իսրայելը շատ քաջալերում է երկխաղացությունը եւ ամենատարբեր պաշտոնների նշանակում է երկխաղացիների։ Նկատի ունեցեք, որ Իսրայելի վարչապետը Բինյամին Նեթանյահուն մինչեւ վարչապետ դառնալը ամենայև ամերիկյան քաղաքացի էր, երկխաղացի էր։ Եվ այստեղ պիտի պետությունը թույլ տա առավել լայն շրջանակ մարդկանց, բայց սա չի նշանակում, որ կոնկրետ Միքայել Հարությունյանի դեպքը այս ոլորտից է, որովհետև ինքը նախկին ռեժիմի ներկայացուցիչ էր եւ նախկին ռեժիմը պնդում էր, որ չպետք է լինեն երկխաղացիներ, բայց ասենք ես ուզում եմ հասկանալ Էդվարդ Նալբանդյանը ինչպիսի անձնագիր ուներ։ Էդվարդ Նալբանդյանը, որը պաշտոնավարում էր նոր սահմանադրության օրոք, նաեւ ըստ որոշ տվյալների ասում են, որ նաեւ Ռուսաստանի քաղաքացի էր։ Հիմա պետք է սա ճշտել, է թե չէ։ Եվ ոչ միայն Էդվարդ Նալբանդյանը, էլի մարդիկ կային, այսինքն գործ ենք ունեցել մի ռեժիմի հետ, որը ամեն ինչ կեղծել է, ամեն ինչ արել է ըստ իր ցանկությունների եւ իր նախասիրությունների եւ որևէ գծի չի հետևել իրական։ Ես կուզենայի մենք այս կոնտեքստում խոսենք եւս մի ուրիշ խնդրի մասին, որը որ կարծում եմ համարարության մեջ պիտի փոփոխվի, դա արդ երկրում գտնվող Հայաստանի քաղաքացիների ընտրության իրավունքի վերականգնումն է, որովհետև այդ նույն կոնտեքստի տակ ինչու համար եմ այս հարցը բարձրացնում այս կտրվածքով, որովհետև ըստ էության Ռոբերտ Քոչարյանի իշխանության օրոք կարծես թե համարարության փոփոխությամբ արգելվեց Թուրքիի վերջին համանդրությամբ, վերջին փոփոխությամբ, տեսեք, ես այստեղ բավական սպეციფიկ մոտեցում ունեմ անկեղծ ասած։ Ես կարծում եմ, որ չի կարելի ամեն դեպքում բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին արտերկրում բնակվող, Հայաստանից դուրս բնակվող տալ իրավունք ընտրելու Հայաստանում ընտրություն կատարելու։ Ինչու՞, որովհետև հիմա կան մարդիկ, եւ շատ լավ է, որ կան այդպիսի մարդիկ, ասենք 1000, տասնյակ հազարավոր մարդիկ, ովքեր Հայաստանում երբևէ չեն ապրել, Հայաստանի քաղաքական կյանքին չեն հետևել եւ դառնում են Հայաստանի քաղաքացի։ Օրինակ բերենք վերջին ծաղրացույին, որը ստացավ Հայաստանի քաղաքացիություն, Դեմ Բիլզերյանին, որի մասին ես ինքս անձամբ շատ եմ խոսել։ Հիմա այդպիսի մարդիկ կան, այդպիսի ուղեղներով էլ կան, կան եւ շատ ավելի խելացի մարդիկ, բայց որոնք ուղղակի օբյեկտիվ պատճառներով չեն ապրել Հայաստանում երբևէ եւ օբյեկտիվ պատճառներով Հայաստանի քաղաքական կյանքին չեն հետևել, բայց կա նաեւ մյուս տեսակը, որոնք հայ են կամ ցակումով Հայաստանում են Հայաստանի քաղաքացիություն։ Հիմա մարդիկ, ովքեր չեն պատկերացնում Հայաստանի քաղաքական համակարգը, ովքեր չեն պատկերացնում Հայաստանի իրականությունը, ովքեր ենթադրենք շատ լավ պատկերացնում են Իտալիայի քաղաքականությունը եւ Իտալիայի հասարակությունը, ընտրեն Հայաստանում իշխանություն, կարծում եմ, որ շատ ճիշտ չի լինի։ Պետք է իմ կարծիքով, եթե ինձ մնար, ես կառաջարկեի, որպեսզի որոշակի շեմ սահմանվի, որպեսզի կյանքի ընթացքում ենթադրենք մեկը, որ կյանքի ընթացքում 10 տարի ապրել է Հայաստանում։ Կամ գուցե այդ երկխաղացության բացակայության պարագայում միանշանակ, ասենք օրինակ բազմաթիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որոնք այլ երկրի քաղաքացի չեն, ապրում են այդ երկրում։ Հիմա տեսեք, ես երկխաղացի եմ եւ բնակվում եմ Միացյալ Նահանգներում, բայց կարծում եմ, որ անհամեստություն անեմ, կարծում եմ, որ Հայաստանի քաղաքական կյանքը, հասարակական կյանքը շատ լավ պատկերացնում եմ։ Հայաստանում չունեմ գրանցում։ Հիմա ես ընտրելու իրավունք չունեմ, բայց ես կուզենայի ունենալ ընտրելու իրավունք, որովհետև ես օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներից ելնելով իմ ուղղակի օրինակով եմ վերում։ Ես կարծում եմ, որ ես պատկերացնում եմ Հայաստանում իրականությունը, ունեմ գոնե իմ պատկերացումները եւ հաճախ եմ էստեղ լինում։ Բայց եւ իմ նման շատ-շատ մարդիկ կան։ Ես Նյու Յորքում ունեմ ընկերներ, որոնք հայաստանցիների հարցը կարելի է առանձին այսպես քննարկման թեմա։ Հենց դա եմ ասում, որ կարելի է որոշակի ցենզ մտցնել, ենթադրենք կյանքի ընթացքում 10 տարի բնակվել են Հայաստանում, կամ վերջին 10 տարվա մեջ 5 տարի բնակվել են Հայաստանում, ընտրության առումով նկատի ունեմ։ Բայց ես խոսում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին,
ով ոչ գտնվում է արտերկրում։ Միանշանակ պետք է ունենան ընտրության իրավունք։ Եթե միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները են եւ գտնվում են արտերկրում, միանշանակ պետք է ընտրության իրավունք, որտեվ դա արդեն համապատասխանում է իմ ասած թեզին ինքնստինքյան։ Մենք հեռախոսազանգեր ունենք, փորձենք եւս մեկ հեռախոսազանգ ընդունել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Լսում եք ձեզ։ Գիտեք ինձ, ինձ մի բան հարց է հետաքրքրում։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը երբ հեղափոխություն կատարեց, դրանից առաջ շատերն էին ուզում կատարել այդ իշխանափոխությունը, հեղափոխությունը, Շանթը, Սասնաձորերը, չգիտեմ, ուրիշ-ուրիշ լուժեր, բայց հիմա նրանք կարծես դեմ են խոսում Նիկոլ Փաշինյանին։ Օրինակ, Շանթ Հարությունյանի մասին ես կուզեմ պարզաբանում, 10 հոգով դուրս եկավ փողոց, դարավ ծաղրացու, եւ հիմա ինչ ասում, ասում է Նիկոլ Փաշինյանը ես դիմադիր եմ, որովհետեւ նա ռուսական կողմնորոշում ունի, բայց չէ որ այդ ռուսական կողմնորոշումը ոչ թե Նիկոլ Փաշինյանն է ստորագրել, այլ ստորագրել է Սերժ Սարգսյանը 2013 թվականին։ Խնդրում եմ միայն մի քիչ պարզաբանեք։ Շնորհակալություն հարցի համար, փորձենք պարզաբանել։ Հիմա տեսեք, հետաքրքիր հարց է, իհարկե տարբեր շերտերով, ասեմ հետևյալը, ինչպես Հայաստանում շատ հաճախ այսպես որոշակի շրջանակների կողմից այս կամ այն մարդը որակվում է որպես ամերիկյան կենտրոնական հետախուզական վարչության գործակալ կամ ամերիկյան գործակալ կամ Սորոսի գործակալ, չգիտեմ, այսպիսի բաներ, նույնքերպ շատ հաճախ Հայաստանում ոմանք իրենց անհարմար մարդկանց որակում են որպես կագեբեական, ռուսական, այսպես շահերին գաղտնի ծառայող եւ այլն եւ այլն։ Դարձյալ մենք այս մասին խոսեցինք, կարծում եմ ժամանակն է դուրս գալ սրանից եւ իրերը կոչել իրենց անուններով այն մարդիկ, ովքեր ակնհայտորեն կատարում են որոշակի միսիա, այդ մարդիկ թերևս կարելի է նրանց անդրադառնալ այդ կոնտեքստում։ Հակառակ պարագայում ես կարծում եմ, որ ոչ։ Կոնկրետ Շանթ Հարությունյանի տվյալ բնորոշման հետ կապված, ինչ ասեմ, անկեղծ ասած, դա անհեթեթ բնորոշում է եւ չի համապատասխանում իրականությանը ակնհայտորեն։ Բայց կարևոր է մեկ այլ բան, հերոսադիտողը խոսեց Շանթ Հարությունյանի իրեն ընդդիմադիր հրճակելու մասին, պետք է նկատի ունենալ, որ այո, ասուլիսը բավական անհավասարակշիռ էր, ցակուցրիվ էր, մտքերը քաղաքական ֆորմատի մեջ չէր եւ այլն կա բոլոր այդ հանգամանքները, բայց կային որոշակի կետեր, որոնք կարևոր էին եւ պետք է դրանց ուշադրության դարձնել, չի կարելի ամբողջ ասուլիսը եւ ամբողջ միտքը միանգամից նետել մի կողմ։ Եվ որոնք էին այդ մտքերը, ամենակարևոր մտքերից մեկը դա այն էր, որ շատ հետաքրքիր միտքեր, որ արդարադատություն իրականացնելու համար եւ արդարադատություն ապահովելու համար չի կարելի ուղղակի հուսալ, որ ազատությունը դա թույլ կտա իրականացնել, եւ պետք է միջամտություն լինի արդարադատություն ապահովելու համար, այսինքն պետք է զանգեր լինեն դատավորներին, դա էր Շանթ Հարությունյանի հիմնական մեսիջը, որպեսզի նրանք արդարադատություն իրականացնեն, որովհետև եթե չզանգվի, եւ սա տարբեր ֆորմատներով տարբեր մարտիկ ասում են արդեն բավական ժամանակ։ Ես կարծում եմ միջամտություն օրինականության սահմաններ։ Ոչ, միջամտություն օրինականությունն ապահովելու համար։ Հակառակ պարագայում ստացվում է, որ ազատ են դատավորները գործելու ապօրինություններ, որքան էլ որ օրենքի շրջանակներում եւ ժողովրդի անունից ժողովուրդը սպառնաց դատավորներին, որ եթե օրինական չդատեն չի լինի, մենք տեսանք, որ այնուամենայնիվ օրինական չեն դատում շատ հաճախ։ Եվ այսպիսի մի քանի խնդիրներ բարձրացրեց Շանթ Հարությունյանը, որոնց կարծում եմ պետք է անդրադառնալ։ Մեր հաղորդման ժամանակը պարզապես մոտենում է ավարտին, ես կուզենայի մի շտրիխ ավելացնել Շանթ Հարությունյանի ուրեմն ասացների մեջ։ Փաստորեն, որն է տրամաբանությունը, եթե մարտի 1-ի գործը ուրեմն պետական միջամտությամբ է բացվում նորից, ասենք փետրվարի 27-ը էլի պետական այսպես այդ բանով պիտի բացվի, իսկ Շանթ Հարությունյանի այդ գործը պիտի բացվի Շանթ Հարությունյանի փաստաբանների եւ Շանթ Հարությունյանի անձնական նախաձեռնությամբ։ Այս ըստ էության այս անարդարության մասին էր խոսում նաեւ Շանթ Հարությունյանը։ Նաեւ մի բան շատ արագ փորձեմ անդրադառնալ,
վարչապետը Շանթ Հարությունյանի խորհուրդ տվեց գնալ մինչև եվրոպական դատարան, բայց եթե Հայաստանում ակնհայտորեն գործվել է ապօրինություն, եւ նույն ապօրինությունը վարչապետը իրավմամբ ասաց, որ գործվել է հենց անձամբ իր հանդեպ, իր նկատմամբ, մարտի 1-ի գործով ինքը դատապարտված է եւ չի արդարացված։ Մենք հեղափոխություն ենք արել, որ այս գործերը ոչ թե որոշվեն եվրոպական դատարանում, այլ որոշվեն այստեղ, որպեսզի այստեղ ստանան ցուցում գործերը վերանայելու եւ մաքրելու, եւ այո, ես գտնում եմ, որ վարչապետը պարտավոր է հենց իր գործով անգամ եւ հենց իր գործով մղել արդարացման, ինքը պետք է արդարացվի եւ հպարտանալ նրանով, որ ինքը դեռևս շարունակում է մնալ դատապարտված եւ այն աստիճան չի միջամտում, որ ինքը չի արդարացվում, ես կարծում եմ տեղին չէ, եւ ինքը եւ Շանթ Հարությունյանը եւ շատերը, Շանթ Հարությունյանի դեպքում պետք է քննություն կատարվի, ամեն դեպքում անհամաչափ պատիժ է սահմանված նրա համար։ Եվ եթե վարչապետը նրան անվանում է քաղ բանտարկյալ, ես կարծում եմ, որ հեղափոխությունը կատարվել է նրա համար եւ տվել է այդ լիազորությունների իշխանությանը, գործադիր իշխանության իդեմս վարչապետի, որպիսի միջամտի արդարություն եւ արդարադատություն վերականգնելու համար։ Ներառյալ անձամբ իր հարցում։ Շատ լավ, մեր հաղորդման ժամանակը մոտենում է իր ավարտին, ես ներողություն եմ խնդրում հեռուստադիտողներից, որոնք զանգահարել են եւ հիմա գծի վրա են, բայց մենք այլևս չենք կարող վերցնել հեռախոսը։ Հիշեցնեմ նրանց համար, որ նրանք կարող են հաղորդումից հետո իրենց հաղորդագրությունները թողել հեռախոսին, եւ մենք դրանք կօգտագործենք անպայման շաբաթվա վերջին մեր հետադարձ կապ հաղորդաշարի մեջ։ Շնորհակալություն ձեզ, պարոն Մարտիրոսյան, հաղորդմանը մասնակցելու համար, իսկ ձեզ, երևի հեռուստադիտողներ, մաղթում եմ ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։